Բարև ձեզ, սիրելի քույր եղբայրներ։ Ես Հովի Վարոն եմ։ Ու իմ ուղերձը ես ուզում եմ ուղղել ձեզ Եղեգնաձոր քաղաքից, ու հավատում եմ, որ այն խոսքը, որ կլսեք, կլինի զորավոր և կբերի փոփոխություն ձեր կյանքում։ Սիրելիներս, այսօր այն ուղերձը, որ խոսելու եմ, այն խոսքը, որ խոսելու եմ, մասնավորապես վերաբերվում է հավատացյալներին, այն մարդկանց, ովքեր վերստին ծնված և փրկված են, բայց թյուր կարծիք ունեն Աստծո շնորհքի մասին։ Ես այսօր խոսելու եմ Աստծո շնորհքի մասին։ Ինչ է Աստծո շնորհքը, ուր է մեզ տանում Աստծո շնորհքը, ու ինչ ունեցանք մենք, երբ որ ընդունեցինք Աստծո շնորհքը։ Նախ կուզենամ ասել, որ ապրելով նոր ուխտում, սիրելիներս, կարիք չկա, որ մենք քայլենք հին ուխտի պայմաններում, ու սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ նոր ուխտում, եթե հին ուխտում մարդու մասը դա պատվիրանները պահելն էր, տեսեք, հին ուխտում Աստված տվեց պատվիրանները, Աստված Մովսեսին տվեց 10 պատվիրանները, բայց մարդը չկարողացավ պահել պատվիրանները, և դրա համար կարիք եղավ, որ Աստված տա զոհը, և Աստված տվեց զոհի գաղափարը, ու մարդիկ արյուն էին թափում, կենթանու արյուն կամ թռչունի արյուն, և իրենց մեղքերը ներվում էին։ Նոր ուխտում մենք արդեն ունենք նոր ուխտ Աստծու հետ, և այս նոր ուխտը կնքված է Տեր Հիսուս Քրիստոսի այրյան շնորհիվ։ Նոր ուխտը ուժի մեջ մտավ, սիրելիներս, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը խաչի վրա աղաղակեց, կատարվեցավ, ու այս ուխտը, նոր ուխտը, որ Հայրը կնքեց որդու հետ, որդին մեզ մցրեց ուխտի մեջ, Տեր Հիսուս Քրիստոսով, ընդունելով Տեր Հիսուս Քրիստոսին, մենք մասնակից եղանք այդ ուխտին, ու մենք մտանք ուխտի մեջ, սիրելիներս։ Ու հիմա կարիք չկա, նոր ուխտի մեջ բոլոր են հավատացյալները, ովքեր ապրում են հիմա ու լսում են ինձ, ես ուղղակի կխնդրեմ, որ դուք շատ ուրախալի լինեք այն խոսքերը, որ ես կկարդամ, իմ հետ միասին կարդաք, սիրելիներս։ Կարիք չկա, ապրելով նոր ուխտի մեջ, քայլել հին ուխտի պայմաններով։ Հին ուխտի մարդու մասը, սիրելիներս, դա գործերն էր։ Մարդուն Աստված տվել էր պատվիրաններ, ու ոչ ոք չկարողացավ պահել պատվիրանները։ Նոր ուխտում մենք ունենք մի պատվիրան, դա հավատքն է, հավատալն է։ Հովանես առաքյալը, առաջի Հովանես 3-րդ գլխում ասում է, և սա է այն պատվիրանը, որ հավատանք նրա որդուն և սիրենք մեկս մեկին, բայց սերը բխում է հավատքից։ Ու նոր ուխտի պատվիրանը, սիրելիներս, հավատքն է, ու հավատքը առանց գործերի մեռած է, մենք մի փոքր ավելի ուշ միգուցե խոսենք նաև հավատքի գործերի մասին, որտև շատերը թյուր կարծիք ունեն նույնպես հավատքի գործերի հետ կապված, շատերը մտածում են, որ բարի գործերը դրանք հավատքի գործերն են, բայց հավատքի գործերը, սիրելիներս, դրանք այն վստահություն, Աստծո հանդեպ վստահությունից դրդված քայլերն են։ Հավատքը դա վստահություն է Աստծո հանդեպ, և այն գործերը, որոնք որ բխում են հավատքից, այդ գործերը, այդ քայլերը, այդ ապրելակերպը ցույց է տալիս, որ դու վստահում ես քո Տեր Աստծուն։ Հակոբոս առաքյալը ասում է, որ հավատքը առանց գործերի մեռած է, ես մի փոքր կշեղվեմ իմ թեմայից, հետո կգանք բուն թեմային, ու Հակոբոս առաքյալը ինքը մեջբերում է, այնպես էլ մեր հայր Աբրահամը, երբ որ Իսահակին տարավ զոհասեղանի վրա դնելու, ու ինքը բացատրում է, որ այս գործը, այն վստահությունը, որ Աբրահամը ուներ Աստծո հանդեպ, որ Աստված եթե նույնիսկ Իսահակը մահանա, Աստված նրան մեռելներից հարություն կտա, այս գործը, որ անում էր Աբրահամը, սա վստահություն էր Աստծո հանդեպ, սա գործողություն էր, կյանք ու ապրելակերպ, որը որ ցույց էր տալիս Աբրահամի վստահությունը Աստծո հանդեպ։ Ու հաջորդ բարբերության մեջ խոսում է Ռախաբից, ու ասում է, չէ որ Ռախաբ պոռնիկը արդարացավ իր գործերով։ Եկեք նայենք, ինչ արեց Ռախաբը, նա ընդունեց Աստծո դեսպաններին և ճանապարեց Աստծո դեսպաններին, և սա կոչվեց հավատքի գործ, այսինքն Աբրահամի համար հավատքի գործը դա Իսահակին տանել զոհասեղանին դնելն էր։ Ռախաբի համար հավատքի գործը սա ընդունել դեսպաններին, այն մարդկանց, ովքեր եկել էին լրտեսներին, որ երկիրը լրտեսեին,
եւ ճանապարհել։ Սիրելիներս, ցանկացած հավատքի գործ, դա հիմնված է Աստծո խոսքի վրա եւ սա գործողություն է, որը որ բխում է մեր վստահությունից, որը որ ցույց է տալիս մեր հավատքը։ Հավատքը ոչ այլ ինչ է, եթե ոչ Աստծո խոսքի հանդեպ վստահություն։ Նոր ուխտում մեր պատվերը, սիրելի հավատացյալներ, հավատն է, հավատքը, ու ամեն ոք, ամեն հավատացյալ, ով հավատում է Աստծուն, նա կարիք ունի կարդալ Աստծո խոսքը, տեսնել, թե Աստված ինչ է ասում իրեն իր խոսքի միջոցով, վստահել Աստծո խոսքին ու քայլել հավատքի մեջ, այսինքն քայլել Աստծո խոսքի հանդեպ վստահությամբ։ Եթե այսօր այս աշխարհը ասում է, որ վիրուսը այս ինչի մեջ է, այս աշխարհը այսօր վախի ու պանիկայի մեջ է, հա, բայց Աստծո խոսքը մեզ ասում է, որ մենք հանգիստ լինենք, Աստծո խոսքը մեզ սովորացնում է, որ մենք խաղաղ լինենք, Աստծո խոսքը մեզ սովորացնում է Եբրայեցիների 3-րդ գլխի վերջի պարբերությունը ու ամբողջ 4-րդ գլուխը խոսում է Աստծո հանգստի մեջ մտնելու մասին, սիրելիներս։ Այսօր ցանկացած հավատացյալ իր հավատքը կարող է ապացուցել կամ իր հավատքի գործը կարող է լինել այն հանգստությունը ու այն վստահությունը, որ նա ունի Աստծո հանդեպ։ Իմ Աստված, ես հավատում եմ, որ դու կպաշտպանես իմ ընտանիքը։ Իմ Աստված, ես հավատում եմ, որ ես ամենը իմ ընտանիքին չի մոտենա։ Ու սիրելիներս, նաև կարիք կա, որ դու հավատաս Աստծո գերբնական մատակարարմանը։ Իմ Աստված, նա գերբնական մատակարար է։ Աստծո խոսքը ասում է, որ երբ որ կարիք կար, որ Իսրայելը մի սուտեր ու Իսրայելը անապատում էր այնտեղ մոտավորապես ամենաքիչը 1.5 միլիոն մարդ կար, ու որոշ աստվածաբաններ ասում են նաև մինչև 3 միլիոն, բայց հաշվենք մի միլիոն հոգի ուզեց մի սուտի, ու երբ որ Աստված Մովսեսին ասեց, ես երոկան միս կտամ, Մովսեսի մտքից դա վեր էր, ինքը ասեց, Տեր, ինչպես կանես սա, բայց իմ Աստծու ձեռքում են ողջ երկնքի թռչունները, իմ Աստծու ձեռքում են ողջ ծովի ձկները, ու եթե կարիք կա, որ այդ ձկները գան Պետրոս առաքյալի նավակի կողքը, այդ բոլոր ձկները գալիս են Պետրոս առաքյալի նավակի կողքը, ու ինքը բռնում է։ Սիրելիներս, շատ կարևոր է, որ ես ու դու, որպես Աստծու զավակ, որպես հավատացյալ, վստահենք Աստծուն, հավատանք նրան, հավատանք ոչ թե այն ամենին, ինչ որ այս աշխարհն է խոսում, այլ հավատանք Աստծո խոսքին։ Մեր հավատքը կառուցենք Աստծո ասածների վրա, ու եթե մենք սովորենք լսել Աստծո խոսքը, կարդալ Աստծո խոսքը ու հավատալ Աստծո խոսքերին, մեր համար կլինի երկրորդական կամ երրորդական, թե ինչ է ասում այս աշխարհը։ Որտեւ եթե ես գիտեմ, որ իմ Աստված ինձ ասում է, որ ես բժշկված եմ, ինչ կապ ունի էլ ինչ է ասում ինձ այս աշխարհը։ Եթե իմ Աստված ինձ ասում է, որ ես արդարացված եմ ու ես արդար եմ, կամ ես սուրբ եմ, ինչ կապ ունի ինչ է ինձ ասում այս աշխարհը։ Բայց թեմայից, որ շատ շեղվենք, սիրելիներս, ես այսօր ուզում եմ խոսել Աստուծո շնորհքի մասին, եւ հավատում եմ, որ այս կարճ րոպեների ընթացքում ես կփորձեմ իմ խոսքը տեղավորել 20 րոպեի մեջ, բայց եթե անցնել, կարծում եմ դուք ավելի օրհնված կլինեք։ Ես հավատում եմ, որ այս կարճ րոպեների ընթացքում ես ինչ-որ ճշմարտություն կկարողանամ փոխանցել ձեզ։ Ինչ է Աստծո շնորհքը։ Աստծո շնորհքը, մենք ասում ենք, ու սա ճիշտ, սա շատ ճիշտ, ուրեմն միտք է, որ Աստծո ողորմությունը, ինչ է Աստծո ողորմությունը, որ մենք չարժանացանք այն ամենին, ինչին արժանի ենք։ Ինչ է Աստծո շնորհքը, որ մենք արժանացանք այն ամենին, ինչին արժանի չէինք։ Այսինքն, Աստծո ողորմությունը սա է ամեն հավատացյալի համար, որ նա չարժանացավ դժոխքի ու չարժանացավ մահվան, եւ սա մեր համար ձրի է, սիրելիներս, բայց Հիսուս Քրիստոսի համար արժեցել է իր կյանքը։ Ինչ է Աստծո շնորհքը, որ մենք արժանացանք Աստծո բարեհաճությանը, ու այն մենք արժանացանք Աստծո սիրուն, եւ սա մենք չվաստակեցինք, սիրելիներս, սա վաստակեց Տեր Հիսուս Քրիստոսը խաչի վրա, եւ սա մեր համար նույնպես ձրի է, անվաստակ է, բայց Հիսուս Քրիստոսի համար սա արժեր իր կյանքը եւ իր արյան գինը։ Այսպիսով Աստծո շնորհքը, դա Աստծուց չվաստակած բարեհաճությունը, սերը
Եվ օշնություններն են, որը որ գալիս են մեր կյանքի վրա։ Աստծո շնորհքը, սա Աստծուց չվաստակած բարեհաճությունը, սերը եւ օշնություններն են, որոնք որ գալիս են մեր կյանքի վրա, սիրելիներս, որոնք որ գալիս են մեզ վրա, որոնք որ մեր համար են։ Աստու շնորհքը մենք չենք կարող վաստակել, քանի որ այն ձրի է տրվում։ Մենք շնորհքով ենք փրկված, Եփեսացի 2-րդ գլխի 8-րդ խոսքն է ասում՝ հավատքի ձեռքով։ Մենք փրկվում ենք շնորհքով, եւ դա մենք չենք վաստակում։ Ուզում եմ ուշադրություն դարձնեք այս խոսքի վրա, այստեղ Աստու խոսքը չի ասում, մենք շնորհքով ենք փրկվում։ Ասում եմ, մենք շնորհքով փրկված ենք։ Ուզում եմ իրար հետ կարդանք այս խոսքը, սիրելիներս։ Եփեսացի 2-րդ գլխի, դու կարող եք իմ հետ բացել, ես որոշեցի այս անգամ խոսել հավատացյալ ժողովրդին, ու հավատում եմ, որ ինձ ճիշտ կհասկանաք, ու հավատում եմ, որ օրհնված կլինեք այս խոսքից։ Եփեսացի 2-րդ գլխի 8-րդ խոսքն եմ կարդում, որովհետև շնորհքով եք դուք փրկված, դուք, որ հիմա ինձ լսում եք, դուք շնորհքով եք փրկված, ոչ թե դուք շնորհքով եք փրկվում, սիրելիներս, այլ դուք շնորհքով արդեն փրկված եք, սա կատարված, սա ավարտուն փաստ է։ Տեր Հիսուս Քրիստոսը խաչի վրա ասեց «կատարվեցավ»։ Ու նա չասեց «կատարվեցավ», բայց ինչ որ բան թողում եմ վարսիկին։ Այսինքն մենք չենք փրկվում շնորհքով, բայց մենք ինչպես բացատրեմ միտքս, որ ավելի հասկանալի լինի։ Մենք փրկվեցինք շնորհքով, հավատքի ձեռքով, եւ սա արդեն ավարտուն է։ Մենք ինքներս ոչինչ չունենք ավելացնելու սրա վրա։ Մենք չենք մեր փրկությունը, մենք չենք ամրագրում մեր գործերով, սիրելիներս։ Սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք։ Բայց ինչի համար է սրբությունը։ Մենք հիմա կգնանք ու կնայենք, ինչի համար է սրբությունը։ Մենք ոչ թե սուրբ ենք ապրում, որ փրկվենք, սիրելիներս, այլ մենք փրկված ենք, եւ այդ է պատճառը, որ սուրբ ենք ապրում։ Եթե հին ուխտում ես հիմ մի փոքր ավելի ուշ նորից կանդրադառնամ այս խոսքին, քանի որ կիսատ էի կարտացել։ Տեսեք, հին ուխտում ամեն բան արվում էր, որ հին ուխտում մարդիկ փորձում էին օրենքը պահել, որ փրկվեն, բայց Աստծո խոսքը ասում է, ոչ ոք օրենքը չկարողացավ պահել։ Հին ուխտում մարդիկ տասանորդ էին տալիս, որ օրհնվեին։ Հին ուխտում մարդիկ ընծաներ էին անում, որ օրհնվեին։ Նոր ուխտում արդեն որը դառավ, որովհետև, այսինքն մենք ոչ թե սուրբ կյանքով ենք ապրում, որ փրկվենք, մենք արդեն փրկված ենք, ոչ ոք ինքը իրեն չի կարող փրկել, սիրելիներս, այլ մենք ապրում ենք սուրբ կյանքով, որովհետև մենք փրկված ենք։ Սա արդյունքն է մեր փրկության։ Սրբությունը դառնում է հավատացյալի արդյունք, այսինքն երբ որ մարդ ապաշխարում է, երբ որ մարդ վերստին ծնվում է, նրա էությունը փոխվում է։ Ու Պետրոս առաքյալը կասի, այն մարդիկ, ովքեր ընկնում են մեղքի մեջ, գիտակցաբար, նրանք նման են խոզին, որը որ թավալվում է ցեխերի մեջ, էլի լվացված խոզին, եւ շանը, որը որ գնում է իր փսխածին։ Այսինքն այստեղից հետևում է, որ այս մարդկանց էությունը չի փոխվել, նրանք վերստին չեն ծնվել, միգուցե նրանք եկեղեցում են, բայց նրանք վերստին ծնված չեն, սիրելիներս, քանի որ երբ որ մարդ վերստին ծնվում է, երբ որ մարդ ընդունում է Աստծուն, նրա էությունը փոխվում է, խոզը դառնում է գառ, շունը դառնում է գառ։ Այո, գառնել երբեմն ընկնում է ցեխերի մեջ, բայց երբեք նա չի թավալվում, այլ միանգամից դուրս է գալիս ցեխերից ու փախնում է։ Սիրելիներս, սրբությունը սա շնորհքի արդյունքն է, սրբությունը սա վերստին ծնունդի արդյունքն է։ Ես ուզում եմ այս միտքը մի քանի անգամ կրկնեմ, որ ցանկացած հավատացյալով մեզ լսում է, սա ամբրապնդվի իրա ներսում։ Մենք ոչ թե ապրում ենք սուրբ, որ փրկվենք,
Քանի որ եթե ինչ որ մեկը մտածում է, որ ինքը իրեն կարող է փրկել իր վարքով, սա նշանակում է Տեր Հիսուս Քրիստոսը չէր գա. Եթե ցանկացած մեկը հովիվ լինի կամ նոր ապաշխարած հավատացյալ, ինքը իրան կարողանար փրկել իր գործերով կամ իր սրբությամբ, Հիսուս Քրիստոսը չէր գա. Այլ մենք ապրում ենք Սուրբ, քանի որ մենք փրկված ենք։ Սա մեր նոր էությունից է բխում, սիրելիներս, ու սրբությունը սա այո վերստին ծնված մարդու էությունից է բխում։ Ու եթե հիմա կա ինչ-որ մեկը, որ ասում է, «Հովիվ, ես սիրում եմ Հիսուսին, ես գալիս եմ եկեղեցի, բայց ես մեղքն եմ սիրում»։ Ես մեղքն եմ սիրում, ու ես չեմ ուզում ապաշխարեմ իմ մեղքից, ես ապրում եմ մեղքի մեջ, ես լողում եմ ես մեղքի մեջ, ինչպես մի քիչ առաջ ասացի, ինչպես խոզը ցեխերի մեջ կամ շունը իր փսխածին, ես քեզ կասեմ, սիրելիս, դու քեզ խոփում ես, դու չես սիրում Հիսուսին, որտև Աստծո խոսքը ասում է, ինձ սիրողը իմ պատվիրանները պահողն է։ Ու այստեղից հետևություն, եթե մարդը նա վայելում է մեղքը, նա սիրում է մեղքը, ուրեմն նրա հետ կա խնդիր, նրա վերստին ծնունդի հետ կա խնդիր, սիրելիներս։ Բայց եկեք նայենք այս խոսքը, եկեք նայենք այս խոսքը ոչ վերջ, քանի որ երբեմն լինում է ժամանակ, երբ որ մարդը ապաշխարում է, ու ինքը իր հետ աշխարից բերում է մի մեղքերի պաշար, ու այդ գերությամբ ինքը գալիս է Հիսուս Քրիստոսի առաջ, ու ստեղ կարիք կա, որ ինչ-որ մեկը, ինչ-որ ծառայող նրան օգնի, աղոթքան և նա ազատ արձակվի, բայց այստեղ հարցը մեղքը սիրելու հարցն է, այսինքն վերստին ծնված մարդը նա մեղքը չի սիրում, վերստին ծնված մարդու համար, սիրելիներս, մեղքը խնդիր է, մեղքը տրագեդիա է վերստին ծնված մարդու համար, վերստին ծնված մարդը, այո, մի գուցե ինքը ընկնի մեղքի մեջ, բայց սա խնդիր է իր համար, և նա լացելով կապաշխարի, կգա, կվերականգնվի, ու իր փոխհարաբերություն Աստծո հետ կվերականգնվի։ Ու ես ուզում եմ ավարտել այս խոսքը Եփեսացիների երկրորդ գլխի 8-րդ խոսքը, ասում է, «Որովհետև դուք շնորհքով եք փրկված, դուք արդեն շնորհքով փրկված եք»։ Այսինքն ձեզ ոչինչ պետք չի ավելացնել կամ պակասացնել այս փրկության վրա, այլ ձեր էությունը վերստին ծնված, ձեր սրբությունը գալիս է այս փրկությունից, սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք, և սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է, փրկությունը դա պարգև է Աստծուց, և սա մեզանից չի, սիրելիներս, այո, սա ձրի է։ Շնորհքը դա Աստծո ձրի բարեհաճությունն է, դա Աստծո անվաստակ բարեհաճությունն է, դա Աստծո սերն է, որը որ կախված չի մեր գործերից և Աստծո օրհնությունները։ Հիմա, ես ուզում եմ մի փաստ նույնպես ասել, Աստված սիրում է քեզ հավիտենական սիրով, սիրելիս, Աստծո սերը քո հանդեպ չի խափանվում, Աստծո սերը չի ավելանում քո հանդեպ, երբ որ դու բարի գործեր ես անում, և Աստծո սերը չի պակասում քո հանդեպ, երբ որ դու վատ գործեր ես անում, քանի որ Աստծո սերը սա Աստծո ձրի բարեհաճությունից է գալիս, այսինքն Աստծո սերը սա բխում է Աստծո էությունից, ոչ թե քո գործերից, եթե Աստծո սերը բխեր մեր գործերից, ապա երբ որ մենք սխալ բաներ ենք անում, Աստված էլ մեզ չէր սիրի, բայց Աստծո սերը ոչ թե բխում է մեր գործերից, սիրելիներս, այլ Աստծո սերը բխում է իր էությունից, իսկ Աստված անփոփոխ է, Աստծո էությունը անփոփոխ է, Աստծո շնորհքը հենց է, որ Աստծո բարեհաճությունը, Աստծո ճիշտ վերաբերմունքը մեր հանդեպ, սա մենք չենք վաստակում մեր գործերով, և իրականում ես ձեզ ասեմ, շնորհքը դա Աստծո բարեհաճությունն է ձեր կյանքի վրա, նույնիսկ եթե մեղք չեր էլ եղել, քանի որ Աստված երբ որ նայում է քեզ, Աստված բաժանում է քեզ քո մեղքերից, որովհետև Քրիստոսի արյունը բերել է բաժանում քո ու քո մեղքերի մեջ, սիրելիս։ Հիմա, երբ որ խոսում ես Աստծո շնորհքի մասին, կամ երբ որ խոսում ես Աստծո սիրո մասին, ու երբ որ խոսում ես Աստծո անվաստակ բարեհաճության մասին, միանգամից հարց է առաջանում, հիմա ինչ կարող ենք մեղք գործել, եթե Աստված ինձ սիրում է, ու իր սերը իմ հանդեպ
Իմ գործերից չի, հիմա ինչ կարող ենք մեղ գործել։ Այս հարցը նույնպես առաջացավ Ռոմեացի 6-րդ գլխում։ Ես ձեզ ուզում եմ մի գաղտնիք ասեմ, ցանկացած անգամ, ցանկացած մարդ, հիմնականում մարմնավոր քրիստոնյան, երբ որ լսում է Աստծո շնորհքի մասին, երբ որ լսում է իրական շնորհքի մասին խոսք կամ ուսմունք, իր մոտ միանգամից հարցը առաջանում. Հիմա ինչ կարող եմ մեղ գործել։ Պողոս Առաքյալը Ռոմեացիների 4-րդ և 5-րդ գլխում, Ռոմեացիների 4-րդ գլխում խոսում է հավատքով արդարանալու մասին, թե ինչպես Աբրահամը հավատքով արդարացավ, արդարացման մասին ու հավատքի մասին։ Ռոմեացիների 5-րդ գլխում խոսում է Աստծո շնորհքի մասին, Աստծո անվաստակ բարեհաճության մասին, որով որ մենք ընդունեցինք, երբ որ ընդունեցինք Տեր Հիսուս Քրիստոսին, ու Ռոմեացիների 6-րդ գլխում հարց առաջանում, հիմա ինչ կարող ենք մեղ գործել։ Այսինքն Պողոս Առաքյալը, երբ որ խոսում է շնորհքի մասին, միանգամից այս հարցը ինքը տալիս է իրեն լսողներին, հիմա ինչ կարող ենք մեղ գործել, ու միանշանակ պատասխանը միանշանակ ոչ։ Ես ուզում եմ երկու խոսք արդամ Ռոմեացիների 5-րդ գլխից, հետո անցնենք 6-րդ գլխին ու նայենք, թե ինչու է Պողոս Առաքյալը երկու տեղ 6-րդ գլխում խոսում է հիմա ինչ կարող ենք մեղ գործել, ու երկու անգամ էլ ասում է «քավ լիցիր», սա մեր բարերով ասած, «ես ինչ եք ասում, ո՞նց կարելի է մեղ գործել»։ Սենց մի քիչ ավելի հայավարի է հնչում, բայց հենց այդպես է։ «Ես ինչ եք խոսում, ո՞նց կարելի է մեղ գործել»։ Ու ինչի, որտեվ մարմնավոր քրիստոնյան նա այսպես է մտածում. Եթե Աստված ինձ սիրում է, եթե Աստծո բարեհաճությունը իմ հանդեպ կախված չի իմ գործերից, եթե Աստված ինձ սիրում է ու դա կապ չունի, ես ինչ եմ անում, միևնույն է, նա ինձ սիրում է, ուրեմն ես կարող եմ մեղ գործել։ Ու միանգամից Պողոս Առաքյալը ասում է, ոնց, ես ինչ եք ասում, չի կարելի մեղ գործել, ու բերում է երկու պատճառ, ինչի չի կարելի մեղ գործել։ Բայց ես ուզում եմ կարդալ Ռոմեացիների 5-րդ գլուխը, որտեղ խոսվում է արդարացման արդյունքի մասին, արդարացման մասին, Աստծո շնորհքի մասին, ուզում եմ կարդալ 8 և 9-րդ խոսքերը։ Բայց Աստված իր սերը մեզ հայտնեց սրանով, որ երբ մենք դեռ մեղավոր ենք, Քրիստոսը մեզ համար մեռավ։ Այսինքն, երբ դեռ ես մեղավոր էի, երբ դեռ դու մեղավոր էիր, Քրիստոսը քո համար մեռավ։ Ուրեմն, որքան ավելի հիմա արդարացած լինելով նրա արյամբ, հիմա, երբ դու մեղավոր էիր, Քրիստոս քո համար մեռավ, բայց հիմա, որ արդեն արդարացել ես, հիմա, որ ընդունել ես մահը Քրիստոսի, հիմա, որ վերստին ծնվել ես, էլ ինչ կարող է տալ քեզ Աստծո շնորհքը կամ Քրիստոսը։ Ու Աստծո խոսքը հետաքրքիր բան ասում, ասում է, ուրեմն, որքան ավելի հիմա արդարացած լինելով նրա արյամ, կփրկվենք բարկությունից նրա միջոցով։ Սիրելիներս, ցանկացած Աստծո զավակ, ով հասկացել է, թե ինչ արել իր համար Տերը, ով հասկացել է այս մեծ փրկագնումը, ով հասկացել է Աստծո անվաստակ բարեհաճությունը, նա էլ որքան առավել ասում է, նրա աջամբ մենք կփրկվենք Աստծո բարկությունից։ Եթե դու ընդունել ես Քրիստոսին, եթե դու ապրում ես սուրբ կյանքով, եւ այս սուրբ կյանքով ապրելը քո նոր էության, քո վերստին ծնունդի արդյունքն է, սիրելիներս, դու Աստծո բարկությունից փրկվել ես, եւ սա մեզ տալիս է Քրիստոսի շնորհքը։ Ուզում եմ կարդալ 17-րդ խոսքը նույնպես։ Արդարև, եթե մեկ մարդու մեղքով մահը թակավորեց այդ մեղքի միջոցով, ապա որքան ավելի նրանք, ովքեր ընդունում են շնորհքի լիությունը ու արդարության պարգևը, պիտի թակավորեն կյանքի մեջ մեկի, Հիսուս Քրիստոսի միջոցով։ Աստված նախատեսել է, որ իր զավակները թակավորեն այս կյանքում Հիսուս Քրիստոսի միջոցով։ Աստված չի նախատեսել, որ իր զավակները լինեն ծառա մեղքին, լինեն ծառա մամոնային, լինեն ծառա այս աշխարհում, այս աշխարհի սիստեմին, այլ Աստված նախատեսել է, որ իր զավակները, սիրելիներս, թակավորեն այս կյանքում, ինչպես, երբ որ մենք ընդունում ենք շնորհքի պարգևը եւ արդարությունը։ Երբ որ մենք ընդունում ենք շնորհքի լիությունը եւ արդարության պարգևը, արդարությունը դա պարգև է, դա նվեր է ինձ ու քեզ, սիրելիներս, եւ արդարությունը նույնպես մեր գործերից չի, սա Աստծուց անվաստակ պարգև է, որ ամեն հավատացյալ ունի։ Հիմա մենք հասկացանք, թե ինչ է շնորհքը, դա Աստծու անվերապահ, դա Աստծու անվաստակ սերն է,
օրհնությունները եւ բարեհաճությունը ամեն հավատացյալի կյանքում։ Ու երբ որ մարդը լսում է այս խոսքը, իր մոտ մի անգամից հարց է առաջանում. Հիմա ինչ կարող ենք մեղ կործել, հենց նույն հարցը, երբ որ Պողոս Արաքյալը խոսեց Ռոմեացիների 5-րդ գլխում արդարացման եւ շնորհքի մասին, 6-րդ գլխում մի անգամից այդ հարցը առաջացավ. Ուրեմն ինչ ասենք, մնանք մեղքի մեջ, որ շնորհքը ավելանա։ Ու սա 6-րդ գլխի առաջի խոսքն է, ու նաեւ 2-րդ անգամ Պողոս Արաքյալը խոսում է, ու 2-րդ անգամ նույնպես ասում է 15-րդ խոսքում. Ուրեմն հիմա ինչ մեղք գործեն, քանի որ օրենքի տակ չեն կար շնորհքի տակ։ Սիրելինես ոչ, Քավլիցի, ինքը երկու դեպքում էլ պատասխանում է, առաջի դեպքում ասում է, Քավլիցի, մենք որ մեռանք մեղքի նկատմամբ, այլևս ինչպես ապրենք դրա մեջ, ու շարունակում է ասում է, դուք չգիտեք, թե մեզանից ովքեր Հիսուս Քրիստոսի մեջ մկրտվեցին, նրա մահվապ մկրտվեցին, ու հետո շարունակելով բացատրում է, որ մենք մեռանք մեղքի համար։ Այսինքն վերստին ծնված մարդը, նա մեղքի համար մեռավ, սիրելիներս։ Մենք չենք կարող մեղ գործել, քանի որ մեր էությունը, մենք չենք կարող մեղքի մեջ ապրել, հարատևել, այն Պետրոս Առաքյալ ասաց խոզի պես, որը որ թավալվում ա ցեղերի մեջ, շամ պես, որը որ գնում ա իր փսխածին, ինչու, որովհետև մենք բաժանվեցինք մեղքից, քո էությունը, երբ որ դու վերստին ծնվեցիր, նա բաժանվեց մեղքից սիրելիս, ու հիմա դու չես կարող ծառայել մեղքին, քանի որ երբ որ դու մեղք ես գործում, դու ծառայում ես մեղքին, դու դուր ես բացում սատանայի համար։ Առաջի բանը, որ Պողոս Առաքյալ ասում ա, Քավլիցի, մենք ինչպես մեղ գործենք, որտեվ մենք մեռանք մեղքի համար, այսինքն մենք բաժանվեցինք մեղքից։ Երկրորդ բանը, որ ասում ա, այսինքն իմ նոր էությունը, վերստին ծնված մարդը, ինքը էլ չի ձգտում մեղքի, այո, երբեմն սայթակում ա, բայց գալիս ա աշխարհում ա, վերականգնում ա իր փոխհարաբերությունը հոր հետ ու գնում ա առաջ։ Աստուծո խոսքը ասում է, որ արդարը 7 անգամ ընկնի, 7 անգամ էլ կկանգնի, բայց արդարը, սիրելիներս, ու շատ կարևոր է, որ ամեն հավատացյալ հասկանա, որ նա արդար է, նա վերստին ծնված հավատացել է, նա արդարացված է, և այս արդարությունը իր գործերի հետ կապ չունի, ու ցանկացած անգամ, երբ որ ինքը սխալվում է, երբ որ ինքը մեղք է գործում, շատ կարևոր է, որ ինքը գա Աստծո առաջ, որպես արդար, ու ասի, Տեր, ես նորից մեղանչեցի, ես նորից մեղք գործեցի, խնդրում եմ, որ մաքրեսին, որտեվ ես հավատում եմ, որ ես քո արդարությունն եմ Հիսուս Քրիստոսում։ Սիրելիներս, այս փաստը, այս միտքը նույնպես ես կուզեմ, որ դուք հիշեք, մենք ոչ թե հին մեղավորներ ենք, ովքեր արդարանում են իրանց գործերի պատճառով, սա թյուր մտածելակերպ է, եթե ինչ-որ մեկը մտածում է, որ ինքը հին մեղավոր է կամ ինքը մեղավորի մեկն է, ով իր գործերով արդարանում է, դա նշանակում է, նա անարգում է այն գործը, որ Քրիստոսը արեց խաչի վրա, իսկ Քրիստոսը մեզ արդարացրեց։ Մենք ոչ թե հին մեղավորներ ենք կամ մեղավորներ ենք, որ արդարանում ենք մեր գործերի պատճառով, սիրելիներս, այլ մենք արդարներ ենք, որ պայքարում ենք մեր կյանքում դեռ մնացած մի քանի մեղքերի դեմ։ Նորից եմ ուզում միտքս ասել, մենք ցանկացած հավատացյալի վերաբերում այս խոսքը, վերստին ծնված Աստծո զավակի, դու ոչ թե մեղավոր ես, որ ուզում ես քո գործերով արդարանալ, սիրելիս, այլ դու արդար ես, արդարացված ես Հիսուս Քրիստոսի արյան շնորհիվ, որ դեռ պայքարում ես քո կյանքում առկա մի քանի մեղքի դեմ։ Ու 6-րդ գլխում Պողոս Առաքյալը առաջի բանը, որ ասում է, այո, մենք չենք կարող մեղք գործել, որտեվ երբ որ մենք մեղք ենք գործում, մենք մեղքի իշխանության տակ ենք մտնում, ու 2-րդ բանը, որ ասում է, մենք չենք կարող մեղք գործել, ինչի, որտեվ մենք վերստին ծնված ենք եւ բաժանված ենք մեղքից, մեղքը ինքը քեզ պահելու է Աստծուց, քեզ հեռացնելու է Աստծուց։ Ես ուզում եմ մի բան նույնպես ասել, մի միտք, որը որ շատ կարևոր է, մեղքը, սիրելիս, Աստծուն չի բաժանում քեզանից, մեղքը Աստծուն չի հեռացնում քեզանից, մեղքը քեզ է հեռացնում Աստծուց։ Աստված որտեղ կար, ինքը կա, Աստված նայում է քեզ, այնպես շնորհքը հենց սա է, որ Աստծո վերաբերմունքը քո հանդեպ չի փոխվում, սիրելիս, բայց քո վերաբերմունքն է փոխվում Աստծո հանդեպ։
Սա շատ կարևոր է, որ դու հասկանաս, մեղքը քեզ հեռացնելու է քո արարչից, ու կարիք կա ամեն մեղքից հետո, որ դու գաս իր մոտ, վերականգնես քո փոխհարաբերությունը, ոչ թե վախից ելնելով, որ վայ, հանգարց ես իմ փրկությունը չկորցնեմ, այլ հավատքից, իրասիրուց ելնելով, որ ես ուզում եմ իմ փոխհարաբերությունը վերականգնել քո հանդեպ. Իսկ եթե ինչ-որ մեկը սիրում է մեղքը, գալիս է եկեղեցի, սիրում է մեղքը, չի ապաշխարում իր մեղքերից, ապրում է մեղքի մեջ, ես մի բան կասեմ քեզ, դու նայիք ո վերստին ծնունդին, հետն է, արդյոք դու վերստին ծնված ես, որտև գիտեք հաճախ այսպես է լինում, ինչ-որ մեկին բերում են եկեղեցի կներեք, միգուցե կոպիտ հնչի, բայց զորով, քաշ տալով կամ բրդելով բերում են առաջ, ասում են Հովը ինչ ասում է կրկնի, ու Հովը ապաշխարության աղոթք առաջնորդում, այս մարդ առանց հասկանալու կրկնում է այդ աղոթքը, հետո ինչ-որ միտեղ իրան բռնացում են, ինչ-որ մի անկյունում, աղոթենք, որ Սուրբ Հոգով մկրտվես, ձեռքերը դնում են իր վրա, ես չեմ խոսում մեր եկեղեցու մասին, ես խոսում եմ ինչ-որ տեղ, որտեղ, որ սա լինում է, ասում եմ հետևից կրկնի, այն ինչ ասում եմ, երեք բառ ասում է այս մարդը, կրկնում է այդ երեք բառը, ասում եմ վերջ, դու Սուրբ Հոգով մկրտվեցիր, հետո իրան զորով տանում են, տնա է խմբակ, հետո ենք հասկանում են, որ եկեղեցին լավ տեղ է, նորմալ տեղ է, հավես տեղ է, եթե տղայ է նայում է, լիքը սիրուն աղջիկներ կան, եթե աղջիկ է նայում է, լիքը սիրուն տղաներ կան, բայց իր էությունը ներսից չի փոխվում սիրելիս։ Այս մարդը, Աստծո խոսքը չի ասում, ցանկացած մեկը, ով առանց հասկանալու այդ աղոթքը կրկնի, նա կփրկվի։ Ոչ, Աստծո խոսքը ասում է Ռոմեացիների 10-րդ գլխում, ասում է, եթե ինչ-որ մեկը իր բերանով դավանի Հիսուսին տեր ու սրտով հավատա, որ Աստված նրան մեռելների ցարություն տվեց, կփրկվի։ Շատ կարևոր է, որ ցանկացած մեկը ինքը սրտով հավատա սիրելիներս։ Ես չեմ ուզում, որ մենք ունենանք մեր շուրջը մարդիկ եկեղեցում, ովքեր վերստին ծնված չեն։ Եթե հիմա կա ինչ-որ մեկը, որ ինձ լսում է, ես ուզում եմ ասել, ես սա ոչ թե ասում եմ, որ դատապարտեմ քեզ, ոչ թե ասում եմ, որ մեղադրեմ քեզ սիրելիս, եթե դու գալիս ես եկեղեցի, բայց դու մեղքի հետ խաղ ես անում, բայց դու սիրում ես մեղքը, եկեք սենց ասենք, սիրում ես մեղքը, ապրում ես մեղքի մեջ, սա նշանակում է դու Հիսուսին չես սիրում, որտեղ Աստծո խոսքը հակառակն է ասում, ու մի գուցե դու քո վերստին ծնունդի այդ խնդիր ունես, մի գուցե դու փրկված չես, ու կարիք կա, որ դու նորից մոտենաս Աստծուն սիրելիս, նորից անկեղծ պակվես քո սենյակում, ասես, Տեր Հիսուս, ես կարիք ունեմ քո հետ հանդիպելու, ես ուզում եմ քո հետ հանդիպել, ես ուզում եմ խոսես իմ հետ, ես ուզում եմ վերստին ծնվեմ, ես չեմ ուզում իմ կյանքը երկակի ապրեմ, մի ոտքս այստեղ, մի ոտքս այնտեղ։ Սա առաջի բանը, որ կուզենայի ասել, ու երկրորդ բանը, որ նույնպես կուզեմ ասել, բոլոր են մարդկանց, ովքեր եկեղեցի չեն գալիս, ու իրանք իրանց դատապարտում են, որ մենք եկեղեցի չեն գալիս, ու իրանք մտածում են, որ Աստված իրանց թողել է այդ պատճառով, որ իրանք եկեղեցի չեն գալիս, սիրելիս Աստված չի թողել քեզ, Աստված քեզ չի թողել, Աստված քեզ սիրում է, ու Աստված քեզ սպասում է, արի հոր տուն, հոր տնից են կողմ վտանգներ կան, ես հիմա չեմ խոսում այն մասին, որ եթե դու եկեղեցի չես գալիս, ուրեմն դու քո փրկությունը կորցրեցիր, ոչ սիրելիս, ես խոսում եմ այն մասին, որ եկեղեցում ապահով է, իհարկե հիմա մենք չենք կարող հավաքվել, հիմա մեր եկեղեցին օնլայնը, ինտերնետով է, արի ամեն անգամ թող միացրած լինի քո մոտ այս ուղիղ եթերը սիրելիս, մտի ուղիղ եթերների մեջ, մեր հետ աղոթք արա, երբ որ ամեն ինչ վերջանա, ու կարճ ժամանակում ես հավատում եմ, որ ամեն ինչ կվերջանա, արի եկեղեցի, արի հոր տուն, Հայրը կարոտել է քեզ, Հայրը երես չի թեքել քեզանից, նա սպասում է քեզ, ինչպես անարակ որդուն էր սպասում, այնպես էլ քեզ է սպասում, ուզում եմ, որ դու իմանաս, որ Հայրը վերաբերվեց իր փոքր որդուն, այնպես կարծես, թե մեղչեր եղել նրա կյանքում, նա չասեց այդ տղա այդ ուր էր գնացել, ինքը վերաբերվեց իր փոքր որդուն, այնպես կարծես, թե նա երեք էր գնացել այդ տնից, ես ուզում եմ քեզ նույնպես խրախուսել ու ասել, սիրելիս,
Արի, երբ որ ամեն ինչ վերական կնվի, Աստծո եկեղեցու դռները քո համար բաց են, մեր սրտի դռները քո համար բաց են։ Միգուցե ինչ-որ մեկը վիրավորվել գնացել է ինչ-որ խոսքից, միգուցե ինչ-որ մեկը աշխատանքի պատճառով, ես չգիտեմ որն է պատճառը, բայց ես ուզում եմ ասել քեզ, Աստված սիրում է քեզ այնպես, ինչպես դու եկեղեցում ես ու ծառայում ես։ Աստծո վերաբերմունքը քո հանդեպ չի փոխվել քո գործերի պատճառով։ Աստված նույնն է, Աստված անփոփոխ է, եւ Աստծո մոտ դարձվածքի շուկ չկա, Աստծո խոսքը ասում է. Մենք սպասում ենք քեզ, Աստված սպասում է քեզ։ Այստեղ կարիք կա, որ քո միտքը նորոգվի, դու հասկանաս, որ գիտեք, հաճախ Սատանան խափում է մարդկանց ու ասում է, եթե դու երկար ժամանակ չես գնացել եկեղեցի, վերջ Աստված էլ քեզ չի ների, սա սուտ է։ Աստված նույն կերպ սիրում է քեզ, ինչպես տարիներ առաջ, որ դու ծառայում էիր, Աստված նույն կերպ սիրում է քեզ, Աստված նույն կերպ ճիշտ է վերաբերվում, ունի բարեհաճություն քո հանդեպ, ինչպես տարիներ առաջ, որ դու եկեղեցում էիր ու ծառայում էիր։ Սա շատ կարևոր փաստ է, որ դու իմանաս սիրելիս։ Արի, հետ արի, եկեղեցու դռները քո համար բաց են, մեր սրտի դռները քո համար բաց են, Աստված թող օրհնելով օրհնի քեզ։